Ռուսական մարդասիրական օգնությունը տեղափոխող Բեռնատարն առաջինն էր, որ այս հունիսից ի վեր մուտք գործեց Լեռնային Ղարաբաղ, երբ Ադրբեջանն ամբողջովին արգելափակեց մուտքը դեպի Ստեփանակերտ։ Բանակցություններ են տարվում Լեռնային Ղարաբաղ տանող ճանապարհն ամբողջությամբ բացելու ուղղությամբ։ Հայաստանից այնտեղ տանող և Լաչինի միջանցքով անցնող ճանապարհը տակավին փակ է։ Շուրջ 120 000 քաղաքացիներ հայտնվել են աղետալի իրավիճակում և պարենի պակասը շուտով կարող է բազմաթիվ կյանքեր արժենալ։ Հայերն ասում են, թե Ռուսաստանը չի կատարում 2020 թվականի զինադադարով ստանձնած պարտավորությունները բաց պահել Լաչինի միջանցքը։ Սնունդը քիչ է, քանի որ միայն տեղական արտադրանք ունենք, դեղորայք չունենք, գազ չունենք, օր-օրի վիճակը վատանում։ Պողոսով շատերի նման չցանկացավ ներկայանալ, ապրում է Լեռնային Ղարաբաղին մոտ գտնվող Հայաստանի տեղգյուղում։ Երբ նրանք ռուսները առաջին անգամ եկան այստեղ, ամեն ինչ կարգին էր, հիմա կարծես անցել են Ադրբեջանի կողմը։ Թեև Ադրբեջանի պաշտոնյաները պնդում են, թե Լաչինի միջանցքը բաց է, տեղում գործող միջազգային կազմակերպությունները հավաստիացնում են, այդպես չէ և անհանգստանում են խորացող հումանիտար ճգնաժամի մասին։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը նշում է, իր գլխավորած առաքելության անդամները չեն կարող անցնել Ադրբեջան։ It was clear from the beginning that Իսկ սկզբանե էլ պարզ էր, որ մեզ թույլատրված է պարեկություն իրականացնել միայն Ադրբեջանի սահմանակից հայաստանյան հատվածներում, հայկական կողմում սահմանափակումներ չկան։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում հայկական Կարմիր Խաչի ընկերության գլխավոր քարտուղար Աննա Եղիազարյանը կարծիք հայտնեց, որ բոլոր կողմերը պետք է ելք գտնեն հումանիտար աղետից խուսափելու համար։ Մեր հիմնական կոչն է որոշում կայացնողներին հասնել մարդասիրական կոնսենսուսի, որպեսզի Կարմիր Խաչը կարողանա շարունակել մարդասիրական օգնության ցուցաբերումը Լաչինի միջանցքով կամ այլ ուղիներով, սա պետք է համաձայնեցվի կողմերի միջև և ապահովի իրականացումը։ Քանի դեռ ճանապարհը փակ է, Նոնա Ղազարյանի ընտանիքի նման բազմաթիվ ընտանիքներ շարունակում են բաժանված մնալ։ Նոնան Երևանում էր, երբ փակվեց Լեռնային Ղարաբաղ տանող ճանապարհը։ Նա ամիսներ շարունակ չի տեսել մորն ու եղբայրներին, ասում է, տառապում է, երբ մտածում է այնտեղ բնակվող իր ընտանիքի մասին։ Արդեն 2 օր է այնտեղ հաց չկա։ Այսօր յուրաքանչյուր մարդ ստացել է 200 գրամ հաց։ Երեխաներն ամեն ինչի կարիք ունեն։ Дети нуждаются во всем. Америка и Зайн, Вашингтон.